Ինչպես մեկնմիշտ ազատվել վահանաձև գեղձի խնդիրներից։ Այսօր Հայաստանում շատ տարածված է վահանաձև գեղձի ֆունկցիայի խանգարումը, այսպես կոչված զոբը։ Այն պարանոցի վրա գտնվող վահանաձև գեղձի կայուն մեծացումն է։ Հաճախ հանդիպում է կանանց մոտ։ Հիվանդության առաջացման պատճառներից է օրգանիզմում յոդի պակասը, ինչը վահանաձև գեղձի արտադրած հորմոնի բաղադրամասերից է։ Էնդեմիկ զոբը տարածված է հիմնականում այնտեղ, որտեղ հողը, ջուրը և օդը չեն պարունակում բավարար քանակությամբ յոդ։ Վահանաձև գեղձի հիպերֆունկցիայի դեպքում արյան մեջ է մղվում չափազանց շատ քանակությամբ տիրոքսինի հորմոն։ Սրան անվանում են դիֆուզային թունավոր զոբ կամ բազեդովյան հիվանդություն։ Զոբը կարող է արտահայտվել տրամադրության անկմամբ, ջուրագրգռությամբ, նյութափոխանակության խանգարմամբ, վահանաձև գեղձի այտուցով, բազեդովյան հիվանդության դեպքում, աչքերի չռվածությամբ և դուրս պրսնելով, ցրվածությամբ, ձեռքի մատների դողով, արտահայտված սրտխփոցով։ Զոբի դեպքում խորհուրդ է տրվում քնելուց առաջ ջրով ընդունել ծովային կաղամբի տերևների 0.5-1 թեյի գդալ փոշի։ Բուժման կուրսը 15-ից 30 օր է։ Մեկը մեկի հարաբերակցությամբ խառնել ֆեյխոյայի պտուղները և շաքարավազ։ Այս խառնուրդը օգտակար է ընդունել վահանաձև գեղձի հիպոֆունկցիայի դեպքում ամեն օր, նախաճաշից 30-ից 40 րոպե առաջ 2-ից 3 ճաշի գդալ։ Խորհուրդ է տրվում պարանոցը վահանաձև գեղձի հատվածում շփել կաղնու թարմ կեղևով, ինչպես նաև պարանոցին կրել բնական դեղին սաթե վզնոց։ Ցուցված է նաև ընկույզի միջնոմորի սպիրտային թուրմը, որը պետք է ընդունել օրեկան մեկ անգամ մի քանի կաթիլ անպայման հետը ջուր խմելով։ Ընկուզենու տերևներն ու արմատին մոտ հատվածի կեղևը մանրացնել, վրան սառը ջուր լցնել, թողնել 0.5 ժամ, եռացնել 10 րոպե քամել։ Ստացված եպուկը լցնել 36-ից 37 աստիճան ջերմությամբ ջրով լոգարանի մեջ և լոգանք ընդունել քնելուց առաջ։ Բուժման կուրսը 14-ից 18 անգամ։ Մեծ քանակությամբ յոդ է պարունակում սևապտուղ արոսենու մեջ։ Հարկավոր է 1 կիլոգրամ թարմ պտուղները տրորել նույնքան շաքարավազի հետ և ընդունել օրը 3 անգամ 1 թեյի գդալ։ Վահանաձև գեղձի հիպերֆունկցիայի դեպքում կարմիր ալոջենու ծաղիկների վրա լցնել 70%-անոց սպիրտ 1:10 հարաբերակցությամբ, թրմել 7 օր և խմել օրեկան 3-ից 5 անգամ, 15-ից 30 կաթիլ մինչև ուտելը։ Եվ երջում պետք է հիշել, որ յոդի քանակի պակասի դեպքում պետք է մեր սննդակարգում ընդգրկենք բավարար քանակությամբ բնական յոդ պարունակող մթերքներ, որոնց թվին են պատկանում ծովային ձկնեղենը, ծովային կաղամբը, գազարը, սոխն ու սխտորը, բրինձը, պոմիդորը, ձվի դեղնուցը, ելակը, անտառային մորին, անանասը, ցիտրուսայինները։ Այս հիվանդության վրա բացասական ազդեցություն են թողնում սպիտակ ալյուրից պատրաստված արտադրանքը, շաքարը, տապակած և յուղոտ մսամթերքը, սննդային հավելումները, համեմունքները, սուրճը և ալկոհոլը։ Վահանաձև գեղձի առողջությունը շատ կարևոր է ամբողջ օրգանիզմի առողջության պահպանման համար։ Այս գեղձը գտնվում է պարանոցի առջևի հատվածում և պատասխանատու է հորմոնների արտադրության համար։ Այդ հորմոնները կարգավորում են մարդու քաշը, էներգիայի մակարդակը, նյութափոխանակության գործընթացները և անգամ քունը, ուստի ցանկացած խնդիր անմիջապես ազդում է մարդու ինքնազգացողության վրա։ Վահանաձև գեղձի հետ կապված խնդիրները առավել շատ տարածված են կանանց շրջանում, ինչը պայմանավորված է հեղիության, դաշտանադադարի, քրոնիկական սթրեսի, սխալ սննդակարգի և նստակյաց կենսակերպի հետևանքով առաջացած հորմոնալ դիսբալանսով։ Սակայն մարդը կարող է նպաստել այս կարևոր օրգանի առողջության պահպանմանը, պարզապես անհրաժեշտ սննդարար նյութեր ընդունելով։ Այս նյութերը հարկավոր են վահանաձև գեղձի աշխատանքը խթանելու համար, ուստի պետք է անպայման հետևել օրգանիզմում դրանց մակարդակին։ Վահանաձև գեղձի աշխատանքի համար անհրաժեշտ հիմնական սննդարար նյութերն են։ Յոդը։ Յոդը վահանաձև գեղձի հորմոնների հիմնական բաղադրիչն է, ուստի օրգանիզմում յոդի պակասի դեպքում այս գեղձը չի կարողանա բավարար քանակությամբ հորմոն արտադրել։ Յոդի մակարդակը կարգավորելու համար խորհուրդ է տրվում հարստացնել սննդակարգը ձկով, ջրային ջրիմուռներով ու ծովամթերքով։ Բացի այդ, հարկավոր է ուտել նաև հունական ընկույզ, քանի որ դրանում պարունակվող վիտամին Ե-ն նպաստում է օրգանիզմի կողմից յոդի յուրացմանը։
Սելեն։ Սելենը վահանաձև եղձի առողջության պահպանման համար կարևոր 4 հիմնական սննդարարնյութերից մեկն է, քանի որ էրիոթիրոնի հորմոնի արտադրությունը կախված է միայն այս տարից։ Սա է պատճառը, որ սելենի պակասը հագեցնում է հիպոթիրեոզի առաջացման։ Օրգանիզմը սելենով հագեցնելու համար խորհուրդ է տրվում օգտագործել այնպիսի մթերք, ինչպիսին է լոբին, ոլորը, նուշը, հունական ընկույզը, հնդկահավի և հավիլիարդը, հավկիթը, ոսպը, գետնանուշը։ Ցինկ. Այս հանքանյութը հարկավոր է քարիոդոթիրոնի եռիոդոթիրոնին վերածելու համար։ Բացի այդ, այն ակտիվացնում է հիպոթալմուսի հորմոնային ընկալիչները։ Բավարար քանակությամբ ցինկ ստանալու համար խորհուրդ է տրվում սննդակարգը հարստացնել հնդկաձավարով, ոլորով, լոբով, գետնանուշով, վարսակով ու թռչնի լիարդով։ Երկաթ. Երկաթը պատասխանատու է մի ферմենտի արտադրության համար, որը յոդին վերածում է յոդիտի, բացի այդ այն հարկավոր է քարիոդոթիրոնը և եռիոդոթիրոնը վերածելու համար։ Երկաթով հարուստ են գետնանուշը, թռչնի լիարդը, սպանեխը, ոսպը, ոլորը, վարսակը, հնդկաձավարն ու պիստակը, ուստի խորհուրդ է տրվում հարստացնել սննդակարգը նշված մթերքով։ Բացի այդ, հարկավոր է սննդակարգում թարմ կանաչեղեն ներառել, քանի որ այն հարուստ է երկաթով ու կալցիումով։ Հարկ է հիշել, որ վահանաձև գեղձի հիվանդությունը կարող է շատ վտանգավոր լինել, ուստի դրանք ոչ մի դեպքում չի կարելի անուշադրության մատնել։ Նման խնդիրների դեպքում անհրաժեշտ է առաջին իսկ ախտանիշի հայտ գալու պես անմիջապես խորհրդակցել բժշկի հետ։ Վահանաձև գեղձի աշխատանքի խանգարման մասին կարող են վկայել մշտական գլխացավերը, քաշի անբացատրելի դատանումները, մշտական քնկոտությունը, մշտական հոգնածության զգացումը անգամ լիարժեք հանգստից հետո։ Հայտնի է, որ սոխը օգնում է բուժել մի շարք հիվանդություններ։ Այն օգտակար է նաև վահանաձև գեղձի բնականոն գործառույթը վերականգնելու համար։ Սոխը մաքրում է մաշկը, սպանում բակտերիաներն ու մաքրում արյունը։ Սոխի օգտակար կիրառումներից մեկը վահանաձև գեղձի բուժման համար է։ Այն բավականին հեշտ է կիրառել, դրա համար անհրաժեշտ է քնելուց առաջ մեկ գլուխ սոխ կիսել և սպասել, մինչև սկսի ջուրը դուրս տալ երկու կողմից, որից հետո շրջանաձև շարժումներով անհրաժեշտ է սոխի ներսի կողմով մերսել պարանոցի այն հատվածը, որտեղ գտնվում է վահանաձև գեղձը։ Սոխի հետքերը մաշկի վրայից լվանալ պետք չէ, այն ցանկալի է թողնել գիշերը։ Գիշերվա ընթացքում սոխի իր դրական ներգործությունը կթողնի վահանաձև գեղձի վրա։ Սոխի հյութով նույնպես կարելի է թրջոց պատրաստել և փաթաթել պարանոցի շուրջ և այդպես քնել։ Դա նույնպես արդյունավետ միջոց է։ Ֆեյխոյան հրաշք միրգ է, որը հարուստ է բազմաթիվ սննդարար տարերով։ Ֆեյխոյան ամբողջ աշխարհում մեկ հայտնի է որպես յոդի հիմնական աղբյուր, այդ իսկ պատճառով, երբ խոսք է գնում վահանաձև գեղձի բուժման մասին, առաջին հերթին խոսում ենք ֆեյխոյայի մասին։ Ֆեյխոյայից պատրաստված տնական միջոց, որոնք կօգնեն բուժել վահանագեղձը։ 1 կիլոգրամ շաքարն ու 1 կիլոգրամ ֆեյխոյան անցկացրեք մսաղացի միջոցով, լցրեք տարայի մեջ և թողեք մնա։ Շաքարը պետք է ամբողջովին լուծվի, իսկ ֆեյխոյան հյութ տա։ Ստացված խառնուրդից պետք է 1 ճաշի գդալ ուտել առավոտյան և երեկոյան։ Պրոցեդուրան շարունակեք 10 օր, ապա 10 օր դադար տվեք։